Ծիր մեդիան ներկայացնում է։ Ես ծնվել եմ Վանաձորում, սա մեր քաղաքն է իհարկե, գեղեցիկ տեսարաններ երևում են։ Սովորել եմ այստեղ դպրոցում, այստեղ մոտիկ 10-րդ դպրոցում, հետո 7-րդ, հետո սովորեցի Երևանի ֆիզմատ դպրոցում համալսարան 5-ից, հետո համալսարան ընդունվեցի, տեղափոխեցի մանկավարժական ինստիտուտ, ասենք ինչ-որ ստացվեց, հետո աշխատել եմ Վանաձորում Պոլիտեխնիկական ինստիտուտում, 7-րդ դպրոցում, մանկավարժական ինստիտուտում, բայց ոչ ֆիզիկայի գծով, էստրադային խումբի ղեկավարում, իսկ Պոլիտեխնիկ ինստիտուտում նախապատրաստական բաժնում ֆիզիկայում դասավանդել, բայց հետո ես Մոսկվայում սովորեցի գնեսիների համ երաշտական ուսումնարանում, կարծեմ 87 թվիներ ընդունվեցի, այնտեղ գիտարի իմ բաժան մասնիկն եմ միշտ եղել եւ Փաստորեն ստացվեց նենց, որ չկարողացա կտրվել եւ մինչեւ հիմա էլ չեմ կարող որոշվել, որն է ինձ համար ավելի հարազատ։ Երբ որ ֆիզիկայով եմ զբաղվում, հաճելի է, երբ որ հետո նվագում եմ, էլի նույն, չեմ կարող որոշում։ Ու ես գնացի Մոսկվա, գնեցիներում քննություն տվեցի, նվագեցի Խաչատրյան Լեզգինկան գիտարով եւ ընդունվեցի։ Մի խոսքով, հետո Մոսկվայում մի քանի տեղ աշխատել եմ, համ ֆիզիկայում դասավանդել լիցեյներում, համ երաշտական ինչ-որ դպրոցում եմ աշխատել, գիտար եմ դասավանդել, ջազ եմ նվագում, Սանտանա, Ջորջ Բենսոն, Ջո Սատրյանի, այդպես հետաքրքիր գործեր։ Հիմա աշակերտներ էլ կան, զբաղվում եմ, օգնում եմ որոշ հատկապես հայերին, որ ընդունվեն, գոնե ձրի կարողանան սովորեն, ու խոսքով այդպես այդ ինտելեկտուալ ֆրոնտն էլ կա։ Այդ այ փոքրիկ ցենց համեստ կենսագրությունը զենայի նաև ձեր մյուս այդ մասնագիտության մասին հարցնեց ֆիզիկայի մասին։ Չոր դասանից սովորել եմ ֆիզմատ դպրոցում։ Հա։ Գիտեք, ինձ համար մաթեմատիկան դա հաճույք է։ Ասենք ինչպես գիտարը։ Հա, գիտարն է, հա, ասենք Լանդաուն ինչ է ասել, որ մաթեմատիկան դա վսեմ հաճույք է։ Այդ կարելի ասենք հաճույք ստանալ նարդի խաղալուց, բայց կարելի հաճույք ստանալ խնդիր լուծել, դուր խնդիրը լուծում ես։ Դու իրա լոգիկան հասկանում ես ու ասենք դու հաղթահարում ես, այսուց մի քիչ էլ ծաղում ես արդեն։ Այդ խնդիրը կարծես թե քեզ չի կարողանում խափի։ Դու ես դու լուծում ես ու հաղթահարում ես, դա շատ հաճելի process է։ Ու աշակերտներին էլ ես այդպես եմ սովորացնում, որ այս խնդրին դու պետք է բռնես ու իրա լոգիկան հասկանաս ու դու հաղթահարես այդ ամեն ինչը։ Դրանք շատ հետաքրքիր process-ներ են ու դա զբաղմունք է, ասենք Որնակ երբեմն կինս, որը իմ ուսանողն է եղել, Էլվիրան Գրիգորյանը, ասում է, այսօր տրամադրությունը լավ է, ես գինեմ, որ դու հաստատ մի հատ հետարքիր երկրաչափության խնդիր պետք է լուծես։ Շատ սիրուն խնդիրներ կան, այդ կառուցման խնդիրները, ու դրանք, ոնց ասեմ, դրանք առանց դրանց չես կարող մնաս, ու միշտ ուղիղը աշխատի, միշտ սիրուն խնդիրները քեզ տոնուսի մեջ բայց տոնուսի մեջ լրիվ հատկտրամադրությունը բարձր է։ Երբեմն օրինակ ես մի անգամ Մոսկվա մի հատ պատահական մի հատ մարդու հանդիպեցի, ինքն էլ ռուս էր, մաթեմատիկ էր, ու ինքը մի հատ խնդիր ասեց, որ այդ խնդիրը ես էլի հավելացնում, տեսնի զարմանալի խնդիր է, մենք երկուսս էլ դրա վրա հիացել ենք, ասեց, տես բաներ էլ կա, ուզում եմ ասեմ, շատ պիտի աշխատես, օրինակ նույնիսկ եթե ես ասենք աշակերտներին պարապում եմ, պիտի իմ վրա շատ աշխատեմ, նայել պիտի շատ նվագես, եթե ուզում ես նվագես, շատ աշխատատար, երկուսն էլ շատ աշխատատար, շատ ժամանակած, օրինակ ես ասենք, որ ցերեկները պարապում եմ, իրիկունը գնում եմ նվագելու, այնտեղից այնտեղ լրիվ այդ անցումը անում եմ, զգում եմ, որ շատ պիտի աշխատես, շատ, 90-ական թվերն են, 92 թվերն են, մի հատ հետաքրքիր բան ասեմ, որ այդ տարիներին Մոսկվայում, այդ Մոսկվայի շրջակայքում, մի 20 դպրոցում ֆիզիկայի քննություն չեղավ, որովհետև դա մասնագետ չկար, սարսափելի բան, և այդ դպրոցը գտնում էր Ֆիստեխից մի քիչ ենքում, Տրուդավայա ստանցիա կա, և այդ վիճակներ են ժամանակ, գիտեք ոնց էր, ես ասենք աշխատում էի, բայց ես այնտեղ այնքան փող չէի կարող աշխատել, որ նույնիսկ տուն վարձեի։ Ու ես սկսեցի մտածել այդ մասին ու հասկացա, որ մի բան մտածել է պետք։ Հա, եթե ապահովված լինեի, կշարունակեի, ու ես ստիպած անցա ավելի շատ ռեստորանային երաժշտությանը, որ փող աշխատեմ։ Հա, ու հետաքրքիր էր, որ ասենք ես դպրոցում, ես հիշում եմ, մի հատ բան պատմեմ, ուրեմն դասատուները եկան, բայց այսօր բանը Pirianix.com, Pirianix-ը ենք ուտելու, Kipitog-ը աշակերտները, որ բացակայում են։ Ուրիշ բան։ Pirianix-ը ենք ուտում,
Այդ կիպիտ օգնել մեջ ոչ շաքար կար, ոչ չայ։ Բայց այդ նույն իրիկունը ես գնում եմ ռեստորանում նվագելու եւ այդ մեր այդ այն գողական աշակերտները, հա, խոզեր, ինչ որ սենց ձգներ, հա, սենց բաներ են ուտում, ես մտածում եմ, ասում եմ, ես ցերեկը լուրջ գործով եմ զբաղված, հա, ոչ մի բան չեմ, իսկ ստեղ եկել եմ տագանկա եմ երկում, հա, ասենք կամ Վլադիմիր կենտրալ եւ ես սրանք ինչեր են ուտում, այսինքն իշուր ակասություններ, բայց ստիպած սկսեցին փող աշխատել ու այդ երաշխությունից օգնել եմ, ինչ ոդի կաննեմ։ Այս անձնավորությունները իմ կարծիքով սրանք մեր ասեմ ժողովրդի խիղճն են։ Սրանց այսինքն ազնվությունը, հայրենատիրությունը, իրանց չգիտեմ, հայրենասեր լինելը մեզ բոլորիս օրինակ է ծառայում եւ մենք պետք է իրանց մոտ միշտ գանք, սովորենք իրանցից, ոգևորվենք իրենցով եւ մեր հայրենասիրական մղումները արդեն իրանք կան, իրանցով պետք է մենք ոգևորվենք ու այդ դաշտը պետք է կառուցենք իրանց միջոցով, որովհետեւ կան, այս մարդիկ կան արդեն այս հերոսները, այո, եւ սերումներին պետք է դասիրակենք այս ձևով։ Սա Արայիկ Խանդոյանի արձանը եւ սա Արթուր Սարգսյանի հաց բերողի, կպատմեք ինչպես են հայտնվել հենց այստեղ, ով նախաձեռնությունն է, դա։ Ես գիտեմ, որ իմ կարծիքով պատմել են, որ մի հատ բելգիացի հայ է կառուցել, ստեղ որը ապրել է եւ կառուցել է այս հուշարձանը։ Հուշահամալի կարելի անգամ ասել։ Հուշահամալի է կառուցել եւ ստեղ գալիս են, ասենք հաց բերողից ընդյան օրներ գալիս են։ Գալիս են, չէ՞։ Գալիս են, եղբայրներ եկել իրա։ Եղբայրներ եկել։ Հա, եկել էր, հա, ստեղ գալիս են, ամեն տարի նշում են, բավականին մեծ մասը է հավաքվում եւ կա արդեն այդ տրադիցիան կա։ Հենց որ կարծում եմ կգամած դա կզարգանա եւ այս քաղաքի մասան էլ կգա եւ այս գաղափարը, այո, գաղափարը կմնա եւ կզարգանա, ես այդ կարծիքն եմ։ Պարոն Գրիգորյան, երևի դուք էլ եք նկատել, որ շատ հաճախ, երբ որ հարցնում ես մեր ժողովրդին, ինչ եք մտածում այս կամ այն քաղաքական ուժի մասին, շատ հաճախ տրվում է այսպիսի պատասխան. ես քաղաքականությամբ չեմ զբաղվում կամ ես քաղաքականությամբ չեմ հետաքրքրվում։ Դա ինչն է դրա պատճառը։ Ես բազմաթիվ անգամ լսել եմ այդ պատասխանները շատ-շատ դեպքերում։ Ձեր կարծիքով ինչու է դա այդպես։ Նախ քաղաքականությամբ զբաղվելու համար նաև ուղեղ է պետք, ոչ թե նաև, այլ ուղեղ է պետք, ինտելեկտ եւ ովքեր։ Իսկ հետաքրքրվելը, օրինակ, իհարկե պետք է հետաքրքրվեն, գիտեք, ես դες մի բան ասեմ, ես երբ որ ֆիզիկայով, ասենք, ուսանողներին որ պարապում ենք, օրինակ, ասենք, մեխանիկան ենք, չի ասնում, մենք ասնում ենք մի գաղափար, իներցիալ համակարգի գաղափարը։ Առանց այդ իներցիալ համակարգը հասկանալու որևէ խնդիր լուծել հնարավոր չէ, որովհետև եթե դու ոչ իներցիալ համակարգում ես դիտարկում խնդիրը, սխալ արդյունքներ է ստացվում։ Հիմա մեր հայ ազգի այդ իներցիալ համակարգը պետք է լինի ազգային գաղափարախոսությունը, մնացածը հետևանքներ կարան լինեն։ Եթե մենք ազգային գաղափարություն չունեցանք, մենք վերանալու ենք։ Այսինքն սա գոյատևության հարց է, սա արդեն։ Դրա համար մարդիկ պետք է հասկանան, որ այս պահին պետք է մի հատ գաղափարախոսություն, որը մեզ տանի առաջ, որ մենք չվերանանք, չկործանվենք, այդ է հարցը։ Իսկ միակ բանը ազգային գաղափարախոսությունն է։ Նվագում եմ, շատ եմ սիրում նվագել Կարլոս Սանտանա, Ջո Սատրիանի, Ջորջ Բենսոն, Բլեգմեր, բայց կլասիկա եմ նաև անցել նվագել եմ, սիրում եմ նաև հայկական որոշ մշակումներ, ասենք նույնիսկ Կոմիտաս բան, նման բաներ։ Ինչպես կարող է ֆիզիկան օգնել մեր լուծել մեր երկրի, մեր պետության խնդիրները, ավելի մանրամասն է, էլի մի քիչ ինչ օրենքներ, որովհետև շատ նման է, չէ՞ կարծես։ Գիտեք, ի՞նչ, ընդհանրապես առանց ֆիզիկայի ոչի բան չկա, եթե մենք ասենք հիմա, օրինակ հիշենք 32 թվականին նեյտրոնը հայտնաբերվեց, 45 թվականին արդեն ամերիկացիները բոմբերը պայթացրեցին, ատոմային բոմբերը, այսինքն առանց գիտության ինչ որ կապել որևէ բանի հետ, ներդաշնակ չի, որ մենք գիտությամբ չզբաղվենք ու ինչ որ բանի հասնենք։ Ես ասեմ դες 23-րդ դարի սկզբին բոլոր եվրոպական երկրներում, ասենք սրճարաններում, գիտությունից էին խոսում, քվանտային ֆիզիկայից, դու դա հրաշք է այդ քվանտային ֆիզիկան, եւ դրանից էին խոսում։
ասենք մասսան պետք է լինի զարգացած, առանց դրա հնարավոր չի, ասենք թեկուզ երիտասարդները պետք է դրանից խոսան, կոնե մինիմալ չէ, ինչ որ պատկերացնում են, ասենք օրինակ ասենք բորի տեսությունը, ասենք Էյնշտեյնի տեսությունը եւ այդ հակասությունները աշխարհընկալման մասին, օրինակ ասենք բոլորը պետք է իմանան, որ այդ երկու խմբավորումները իրար հետ վիճում են, ուլտրաֆիոլետով է կատաստրոֆա, ու դից հասկացողություն կա, հա, եւ վիճում են իրար հետ, եւ մինչեւ հիմա ասենք գիտնականների որոշ մասը բորի կողմնա, որոշ մասը ասենք Էյնշտեյնի կողմնա, աշխարհընկալման հարցը, ասենք օրինակ Էյնշտեյնը ինչ էր ասում, ասում էր, որ ամեն ինչ նախորոք է ստեղծված, իսկ բորը ասում էր, որ իրականություն առաջանում է այն պահին, երբ ես հետևում եմ այդ իրականությանը։ Եվ ինչ էր ասում Էյնշտեյնը, ինքը վերցնում էր երկու հատ ձեռնոց, հա, երկու ասենք արկղի մեջ, ասում է, եթե ես բացեմ այս մի ձեռնոց, տեսնեմ, որ սա ձախ է, ուրեմն մյուսը աջ է հաստատ, այսինքն համոզված է իրականության մասին, ինչ է կատարում։ Իսկ բորը ասում է, չի ասում, այտենց չի ասում, ես վերցնում եմ կոպեկ, ոնց է հայերեն, այդ կոպեկ, մանրադրամ, մանրադրամ, հա, մանրադրամ, ասում է, ես պտտում եմ, եւ եթե ձեռքս դնեմ այդ պահին, կամ մի կողմնա, կամ մյուս կողմ, այսինքն իրականությունը առաջանում է հենց այդ պահին, ու սրանք բաներ են, որ ասենք մինչև հիմա ասենց վիճում են, երբ ասենք իրականությունը առաջանում է հենց այն պահին, երբ դու հետևում ես, թե նախորոք ամեն ինչ արված է արդեն։ Էյնշտեյնը իր մահից առաջ ասեց, որ ես չեմ հավատում, որ լուսինը գոյություն չունի, եթե ես նրան չեմ նայում, այսինքն ստացվում է, որ պետք է լուսին նայես, որ ինքը առաջանա այդ պահին։ Ասենք ինչ որ շատ շատ փիլիսոփայական շատ բաներ կան, ու այդ քվանտային ֆիզիկան հիմա ինչ տեսեք ինչ արա, սա աշխարհը փոխեց քվանտային ֆիզիկան։ Մենք ասենք պետք է դրանց մասին խոսացվի, պետք է զբաղվի, պետք է ֆիզիկայի ֆակուլտետները չփակվեն, պետք է զարգանանք, չէ՞, ոնց կլինի տենցիս, օրինակ Վանաձորում ֆիզիկայի ֆակուլտետ չկա, բայց կար, այո, առաջ կար մանկավարժականիսում, հիմա չկա, ասենք պետք է զբաղվել անպայման, դրանով անպայման պետք է զբաղվել, չի կարելի, գիտությունը խորը ճկնա, ցավոք սրտի խորը ճկնա ժամի մեջ, ինչպես ամեն ինչն է հիմա, ասենք ցաներ վիճակ Հայաստանում, ինչ անես, հա, իսկ մի գուցե որ մի քիչ որ այդ հասկացողությունը չէ գերակայի մեր մտածելակերպում, որ իսկականից առանց գիտության ոչ մի խնդիր, նաև տնտեսական, նաև նույն զենքի բանակի խնդիրներ, առանց գիտության պարզապես ոչինչ չի լինելու, դա պետք է երևի քարոզվի, ինչը չի արվում, ցավոք սրտի, և եթե մենք զարգացնենք գիտությունը, մենք չէ կարող ենք մեր շատ հարցերը լուծել, որ դուք ինչպես եք կարծում, ինչ առաջին հերթին ինչ պիտի զարգացվի, որ գիտությունները ճշգրիտ չէ, իհարկե, չէ, անպայման պետք է ֆակուլտետները բացվեն, պետք է կիրառական ֆիզիկա լինի, ասենք որ հասարակ բոլոր, պետք է երեխեքը փոքր հասակից արդեն ծանոթն են բոլոր պրոբլեմներին, ասենք արևային մարդկոցները, ինչ որ պրոբլեմներ է, բոլորը պետք է դրանցով զբաղվեն, իրանք պետք է զբաղվեն անպայման այդ պրոբլեմներով, թե չէ մենք չենք կարա հետևանք, թե աշխարհում ինչ է կատարվում, մի բան առնենք, մենք էլ պետք է մի բան առաջարկենք, չի ասում, մենք էլ մի բան ստեղծենք, չէ, ընդհանուր ինտելեկտուալ դաշտը պետք է տեղը լինի, ընդհանուր երաշխությունից սկսած, ամեն ինչից վերջացրած, պետք է լինի նորմալ ինտելեկտը, պետք է տեղն լինի ամեն ինչի, նորմալ երաշխություն, օրինակ ասենք ես հիշում եմ Ստինգը, Պոզները, Ստինգի հետ ինչ որ հարցազրույցեր, եւ Ստինգը ասել, որ եթե դուք ուզում եք հասարակությունը նորմալ երաշխություն, ասի դուք պետք է փոխտարեք, զարգացնեք իրան, հա, հասարակությունը պետք է զարգանա, հա, ասենք մեր մոտ ինչ ասենք, ասենք շատ հաճախ ռաբիզ են լսում, մոլայական կկոսներ, ասենք դրա տակ դա չզարգանալու հետևանք է, եւ նույն բանն էլ է դա, ասում եմ, որ առանց գիտության բան չկա, հնարավոր հնարավոր չի զարգանալ, իսկ ոնց է, դուք ասեցիք հետաքրքրել էլի փոքրիկներին, երևի ինչ որ ես տեսել եմ, նաև երբ Եվրոպայում, այսինքն կան չէ ինչ որ գրքեր, չէ, երբ որ հասանելի ձևով, չէ, բացատրում են, դե հիմա գիտեք, հիմա արդեն ինտերնետում այնքան հետաքրքիր լեկցիաներ կան, այնքան հետաքրքիր բաներ կան, օրինակ ասենք հոդվածներ կան, ասենք նույնիսկ դուք եթե այսօր ասենք գնաք տուն, խորհուրդ կտամ, ասենք գրեք ինտերնետում, ասենք ռուսերեն ասեմ,
Կվանտվայի ֆիզիկա կաշմար Էյնշտեյն, ասենք եթե թոթվածը դուք նայում եք, ձեր ամբողջ կյանքը փոխվում է արդեն, կես ժամ է, չէ՞ դա տևում, բայց այնտեղ լրիվ այդ հակասությունները, ամեն ինչը, այդ մարդկանց կյանքը, ինչ ոնց են Էյնշտեյնը բուրը, ասենք, որ դա արդեն նայում ես այդ թոթվածը, շատ հաճելի հոդված է, և սկսում ես զբաղվել, զարգանալ, ասենք, այտենց հիմա ժամը պետք է բոլորին, բոլորը նայեն, այտենց բաներն են, դա պետք է լինի, ոնց որ կյանքի ինչ-որ մի մասը պետք է լինի, որտեղ դա պրոգրես է, այն ինչու հարցը միշտ մարդը տալիս է, ինքը պետք է իմանա, չէ, ասենք հարցը տա, օրինակ, ինչու ասենք, լույսը ասենք անցնում ապակու միջով, չէ, հետարքիր չի, մի հատ բերեք իմանանք, ասենք, դասավանդում էի, ասենք, բայց տուն էի վարձում Մոսկվայում. Եվ հնարավոր չէ, չէ։ Փող այն ժամանակը երկար պիտի նայի, որ աշակերտներ պարապետա պիտի ստեղծես այդ ամեն ինչ։ Ես զգացի, որ ասենք այդ աշխատավարձով տուն վարձել են հնարավոր։ Աշխատավարձը ու բավականին շատ ժամեր կար, ասենք, այնտեղ համ ֆիզիկա, համ մաթեմատիկա, աստղագիտ, ամեն ինչ։ Բայց ասենք այդ աշխատավարձը այն ժամանակ չէր երիկում, որ նույնիսկ տուն վարձեր։ Էլ այնտեղ ուտելու բանի խոսք չկա։ Սա կարծում եմ սա այդ բանը բնորոշ բոլոր հետ խորհրդային չէ երկրների այդ համակարգը, սխալ համակարգ է, որտեղ դասավանդի, դասախոսություններ կարդա աշխարհով մեկ չէ, տարբեր հայտնի բուհերում ելույթներ ունենա, պիտի մտածի ինչպես տունը, տանվարձի փողը, դա պարզապես չէ, ապուշությունը մենք եթե նայենք զարգացած երկրներին։ Գիտեք ինչ, ամեն ինչը չափու սահման ունի, ասենք, եթե դու քիչ ես աշխատավարձ աշխատում, բայց պտի չլինի այդ կարգի, ասենք քիչ, ասենք գոնե լինի մի քիչն ես, ասենք որ տուն վարձես, ուտելի գառնես, մինիմում, բայց ասենք որ դա այնքան քիչ է, ասենք դառնում է մի տեսակ այնպես, ոնց, հա, աննպատակ է դառնում այդ ամեն ինչը, մանավանդ որտեղ տուն չունես, բան չունես, պետք է ընտանիք պահես, դրա համար ես սկսեցի նվագել, ասենք այդ պլատնո երգերով ավելի շատ փողի աշխատում, քան այտենց, ասենք չնայած հիմա երկու գործով էլ զբաղվում եմ, բայց հաստավոր, բայց նվագելը ձեզ շատ է, որպես գիտնական ոգեշնչում, չէ, ինչու՞ չէ, նաև փող լրացնում է, չէ, ինչ որ տեղեր, իսկ որ խնդրեմ, կարող եք նվագեք մի քանի, հա, կնվագեմ մի բան, հա, կնվագեմ, այս գիտարը տենանք լարված է մի րոպե։ Դակ, գիտարը լարելիս միշտ մի հատ դեպք եմ հիշում, Մոսկվայում նվագում էի ռեստորանում, նեց ոչ շատ լավ ռեստորան էր, մի խոսքով գիտարը լարում էի, անթադ ձգում էի լարը, մի հատ ադրբեջանցի մոտեցավ ինձ, ու ասում է, կարակ մուղամ նվագեք, ու ասում է, աղբեր, դենց էլ ասեց, աղբեր, Սիգրայ մուղամ, ես ասի, որ ես մուղամ չեմ նվագում, ու նորից սկսեցի լարել է գիտարը, դե ձգում եմ լարը, ասենք, ձգվում է, հետո չորրորդ անգամ մոտեցավ ինքը, հետո, որ ասեցի չեմ նվագում, ասում է, բայց դու հիմա ինչ ես, աշտով ինչ ես ձելելի, ասի, ես նաստրայեվալ ինստրումենտ, հետո ինք ինձ փող տվեց, ասավ, նա դենգի մնոգ ռազ նաստրայեվը, մի խոսքով, դա էլ դրանց երաշտությունն է։ Հաղափարողություն է, ոնց ասեմ, ինձ ենքան հարազատ է, և ասեմ այդ ղեկավարները բևերի, որ ելութներ ունեմ, իրանք ինձ թվում է իմ մտքերի ինձանից լավ են ասում, այսինքն այն պակասը, որ մենք ունենք ինչ անենք, ես իրանց մեջ եմ գտնում, ուտև այդ մարդիկ ազնիվ են, այդ մարդիկ խելացի են, տաղանդավոր են, ինտելեկտուալ են, և իրանց ասացները ինձ, ես էլ եմ, չեմ հանգալ, ես ինչ անենք մենք, Հայաստանում ինչ կարելին էր, և ես գտնում եմ, որ միակ ձևը հետա, որ պետք է միանանք բևեռին ու պայքարենք իրանց գաղափարներով, դա է պատճառը։ Այսինքն բևեռը միակ
ուժնա, որը կարող է մեր խնդիրները լուծի եւ դուրս գանք այս ես ասել եմ ազգային պետություն բոլոր ազգերը ունեն այդ մենք ոչ կարող չունենանք ազգային պետություն մենք դուրս գանք այս իրավիճակից վերջապես եւ ստեղծենք մենք էլ ստեղծենք ազգային պետություն հիմա ինչ նստենք ասենք համատենք Վահե Գասպարյան ինտելեկտը ասենք այն Սերժի Քոչարյանի հետ անհամեմատելի ու ծիծաղելի բաներ են դրանք հա ծիծաղելի բաներ են կամ ասենք ես ասենք հիշեմ մի դեպք մայիսի 28-ին Վարդան Պետրոսյանն էր Մոսկվայում ելույթ ունենում եւ ինքը բոլոր կուսակցություններին ուղղակի ձեռ էր առնում մեր հայերեն բարբարով ասած եւ երբ մենք իրան հարցրինք իսկ ազգային ժողովրդական բևեռի մասին ինչու բան չասեցիք ինքը ասում է որ այդ ուժը այդ քաղաքական ներկա բնակի միակ խելացի եւ ճիշտ ուժն է եւ իսկ Գարեգին Չուխազյանի նման քաղաքական գործիչ չկա սա Վարդան Պետրոսյանի խոսքերն են որը շատ հաճելի է եւ Մոսկվայում ինքը այդ բաներն ասեց այսինքն ստացվում որ մեկը Գարեգին Չուխազյանին ագովում մեկը Վահե Գասպարյան մյուսը ասենք Վարուժան Ավետիսյանի եւ մնացածներին անուններ չտանք եւ ստացվում է որ բոլորը լիդերները եւ իրանց հետեւից կարելի է գնալ եւ պետքա գնացվի ո՞ւմ վստահենք ո՞ւմ վստահենք այդ գաղափարական դաշտն է որ ինձ վերել է այդեղ ուրիշ բան չկա ես այնտեղից նայել եմ ով ինչով զբաղվում ընդհակառակ ես ուրիշ կուսակցությունների մեջ ընկերներ ունեմ ասենք որ որոնց հետեւից չեմ գնա եւ չեմ էլ հանդիպում հետները ուզում եմ ասեմ որ գաղափարական պահն է այն դաշտը որ մեզ կտանի ճիշտ զարգացման այդա շնորհակալություն պարոն Գրիգորյան շատ հետաքրքիր ես կասի անչափ հետաքրքիր եւ բովանդակալից զրույցի համար սիրելի դիտողներ իսկ ես հիշեցնեմ որ եթերում հայ նախագծի շրջանակներում հերթական թողարկումներ մինչ նոր հանդիպում Բաժանորդագրվեք Dear Media-ի ալիքին։